Ողջույն հարգելի ունկնդիրներ, Հանրային ռադիոյի ուղիղ եթերում կեսօրնան շարքի հերթականն է։ Ողջույն սիրելի ռադիո լսողներ, այսօր եւս հետաքրքիր զրույց է ծավալվելու, մենք ավելի շատ կտեղափոխվենք մարզական աշխարհ եւ կփորձենք հասկանալ մարզական ոլորտում ինչ նոր ձեռքբերումների պետք է սպասենք, ինչպես են քայլերն արվում, առողջ հասարակություն ունենալու համար, առողջ մարմին, առողջ հոգի կարգախոս է այստեղ պետք է հիշենք։ Նշեմ, որ այս տարի Հայաստանի ֆիզիկական կուլտուրայի եւ սպորտի պետական ինստիտուտը նշում է իր 75-ամյակը տարին հոբելյանական է եւ անցնող տարվա ձեռքբերումների նաեւ առաջիկա պլանների մասին մենք կզրուցենք Հայաստանի ֆիզիկական կուլտուրայի եւ սպորտի պետական ինստիտուտ հիմնադրամի ռեկտորի պաշտոնակատար պարոն Դավիթ Խիթարյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ուրախ ենք ձեզ ողջունել, այո, ինչպես նշեցինք, տարին հոբելյանականը, շնորհավորում ենք ձեզ։ Իհարկե համավարակը եւ պատերազմը ես համոզված եմ, որ խաթարեցին այն նախատեսված միջոցառումներն ու պլանները, այնուամենայնիվ ինչ հաջողվեց այս տարի իրականացնել 75-ամյակի շրջանակներում։ Շնորհակալություն հրավերի համար, բավականին մեծ միջոցառումների շարք էր նախապատրաստվել բուհի 75-ամյակի հետ կապված եւ գագաթնակետը պետք է լիներ հոկտեմբեր ամիսը, պատրաստում էինք մեծ կլոր սեղան քննարկում, գիտական կոնֆերանս, սպորտը հանուն խաղաղության խորագրով, սակայն դեռ տարվա սկզբին արդեն համավարակի հետ կապված պարզ դարձավ, որ այն հյուրերի ցանկը, որ մենք նախատեսում էինք, իսկ դա բավականին աշխարհաքաղաքական իմաստով ընդգրկուն էր, չեն կարող իրականացնել, որովհետև արդեն սահմանափակումներ կար տեղաշարժի Սակայն մի շարք միջոցառումներ նվիրված բուհի 75-ամյակի հետ մենք կատարեցինք, հիմնականում դրանք քայլարշավներ, Հայաստանի տարբեր պատմամշակութային ուրեմն վայրեր, այդ ակցիայով մենք փորձեցինք գովազդել նաև նոր կրթական ծրագիրը, որ մեր որ բացվեց, դա սպորտային туриզմն էր եւ երկու միջոցառում միտեղ համատեղելով կարողացանք բավականին միջոցառումների շարք անցկացնել նվիրված բուհի 75-ամյակի հետ կապված մնացած միջոցառումները ցավոք մնացին զուտ պլանավորված եւ չկարողացանք իրականացնել կապված համավարակի հետ հիմնականում։ Իսկ գուցե հաջորդ տարի արդեն երբ պայմանները իհարկե թույլ տան, իրավիճակը փոխվի, գուցե դրանք էլ իրականություն դարձնեն։ Ճիշտն ասած, այդ գիտական կոնֆերանսը, որ ուզում էինք անցկացնեինք, այնուհետև ուզում էինք պլանավորեինք ամենամյա կատարեինք, որովհետև ինքը խորագիրը բավականին ընդգրկուն եւ ժամանակակից էր, իսկ այս որվա պայմաններում արդեն պատերազմից հետո ավելի ոնց որ արձիական է դառնում, կփորձենք գոնե այդ կոնֆերանսի, գիտական կոնֆերանսի մակարդակով անպայման ուրեմն անել միջոցառում, բնականաբար հիմնականում կնախապատրաստվենք արդեն բուհի 80-ամյակին։ Եվ իհարկե այստեղ օգնության է հասնում նաև on-line հարթակը, հաճախ փորձում ենք ստիպված իրավիճակից ելնելով կոնֆերանսները եւ նման մասսայական միջոցառումները դարձնել on-line հարթակում եւս։ Միանշանակ տարբերակներ կան, նաև կրթությունը մենք on-line տարբերակով գնացինք, չնայած բուհը հենց մեկնարկային պահին ամբողջությամբ պատրաստ չէր հերավար կրթությանը, բայց կարողացանք շատ կարճ ժամանակաշրջանում մոբիլիզացնել մեր ուժերը, նաև վերապատրաստման դասընթացներ անցկացնել եւ ուսանողների եւ պրոֆեսիոնալ դասախոսական անձնակազմի համար եւ on-line հարթակում կազմակերպել դասապրոցեսը։ Ինչ վերաբերում է գիտական սեմինարներին կամ կոնֆերանսներին, դա տարբերակ է, բայց ըստ իս այն անմիջականությունը եւ հաղորդակցությունը, որ կա արկայի ժամանակ, չեն կարողանում այդ էֆեկտը ստանալ հերավարի ժամանակ։ Միանշանակ։ Նույնը չեք կարող ներողություն Տիգրան, որոշ մարզաձևեր on-line դասեր։ Միանշանակ գործնական դասեր ունենք, որ ասենք ստիպված վեր են կացում հերավարի, տեսականի, բայց արդյունավետությունը ցածր է լինում։ Իդեպ 44 օրյա պատերազմի ընթացքում մասնակիցների շարքերում քիչ չէին նաև ձեր բուհի ուսանողները, ես կխնդրեմ նաև անդրադառնալ այդ ժամանակահատվածին, պատերազմ կոչվածին եւ ինչը փոխեց եւ բուհի կյանքում եւ նաև որպես անհատ, որպես Հայաստանի քաղաքացի ձեր կյանքում։ Այո, շատ ցավալի կորուստներ ունեցանք պատերազմի ժամանակ, 20-ից ավելի զոհ ունենք ուսանողների շրջանում, դրանից ավելի շատ շրջանավարտների շրջանում, 22 պրոֆեսիոնալ դասախոսական եւ վարչական անձնակազմից մասնակից ունեցանք պատերազմին, հավերժ փառք մեր հերոսներին,
բուհը անմասն բնականաբար չէր կարող մնալ հայրենիքի վտանգի սպառնալիքին եւ մեր ուսանողները ինչպես ժամկետային ծառայողներ կային մեջները, այնպես էլ նաեւ կամավորներ, ցավոք զոհերի քանակը շատ էր։ Որպես քաղաքացի ինչ քաղեցիք ձեր ինքնագիտակցության մեջ ինչ փոփոխություններ տեղի ունեցան։ Գիտեք, կարծում եմ, որ դեռևս ժամանակ պետք է ավելի ժամանակ վերլուծելու համար պարտությունը, բայց երբ որ համադրում ենք սպորտային կյանքը զուտես պատերազմական իրավիճակի հետ, լուծումը անպայման գտնում ենք, որովհետև մեկ պատերազմ պարտությունը դա չեմ կարծում, որ պետության կամ երկրի կործանում է։ Ինչպես սպորտսմենի մեկ պարտությունը, դա դեռևս իր կարիերայի ավարտը չէ։ Ցավոք մեր հասարակությունը շատ ծայրահեղ զգացմունքային է, որը որ վտանգավոր է կարծում եմ։ Պետք է դասեր քաղենք։ Միակ ուրեմն լուծումը դա է, պետք է դասեր քաղենք սխալներից, իսկ սխալները կարծում եմ ոչ միայն 1-2 տարվա է, այլ երկարատև սխալներ ունենք, դաժե անգամ 100-ամյակներին հասնող սխալներ ունենք։ Դա նույնն է, որ մարզիկը պարտությունից հետո այլևս չպարապի եւ ասի վերջից դուրս եմ գալիս սպորտային Միանշանակ դրա համար եմ ասում, որ պետք է անպայման աշխատել, յուրաքանչյուր պարտությունից պետք է սխալները վերհանել, գնահատել կարողությունները, ինչ կարողություններն են եւ գտնել լուծումներ։ Եվ անպայման այդ լուծումները պետք է գտնել ուրեմն ռեֆորմների միջոցով, այսինքն ինչ որ լճացած համակարգով հնարավոր չէ, ասենք թռիչքաձև առաջ գնալ, բայց մեզ այս իրավիճակից դուրս գալու համար ինձ թվում է թռիչքաձև փոփոխություններ են պետք։ Եվ բնականաբար այստեղ նաև առաջ է գալիս շատ-շատերն են խոսում, որ մենք մեր ապրելակերպը պետք է փոխենք, մեր մտածողությունը պետք է փոխենք առողջ գնալու եւ ուժեղ լինելու ու ամուր կանգնելու համար։ Բնականաբար այստեղ նաև մեծ գործ կա կրթական համակարգում փոփոխությունների։ Վստահ եմ, որ այս օրերի ընթացքում հաճախ եք մտորել այդ ուղղությամբ եւ ունեք ինչ-որ որոշակի տեսլական, որոշակի փոփոխություններ, որոնք ել ավելի ամուր կդարձնեն մեր երիտասարդներին։ Ձեր ինստիտուտը տարբերվում է, որովհետեւ լավ մարզավիճակում են ձեր ուսանողները եւ նրանք ամեն օր մարզվում են, բայց այդուհանդերձ կան ինչ-որ որոշակի, չգիտեմ, տեսլական փոքրիկ, որ մտածում եք, որ հետո պիտի փոփոխության ենթարկեք եւ դրանք կյանքի կոչեք։ Եվ բուհի առաքելություն առհասարակ կա ինչու՞ն է կայանում այսօր։ Բուհի առաքելությունը կարելի ասել, որ հենց առողջ մարմնում առողջ հոգի։ Երևի թե այս կարգախոսը մեր բուհի համար շատ համահունչ է։ Այսինքն այն չի հնանում երբևիցե այդ կարգախոսը։ Երբևիցե չի հնանում, սովետական դեռ միության ժամանակ եւ հիմնադրվել է բուհը, այդ ժամանակվա այդ կարգախոսը գալիս է եւ կարծում եմ, որ շատ համահունչ է բուհին։ Այն ոլորտն ենք մենք սպասարկում, որը որ հանրային առողջության մեծ նշանակությունն է այս ոլորտում, որովհետև սպորտը ինքը ճիշտ է բարձրագույն նվաճումների սպորտ գոյություն ունի, բայց մեկ օլիմպիական չեմպիոնը իր հետևից հազարավոր, 100,000-ավոր երեխաներ է բերում մարզադահլիճ եւ մարզադահլիճում պարապելով հասարակությունը ավելի ֆիզիկապես կոփված եւ առողջ ապրելակերպի ուրեմն դրսևորողն է լինում, որը որ կարծում եմ հենց այս թեկուզ այս պատերազմական իրավիճակում էլ մենք տեսնում ենք, որ ինչքան կարևոր է լավ մարզավիճակում լինելը։ Մեր զինվորների ֆիզիկական պատրաստությունը։ Իսկ ֆիզիկական պատրաստությունը մարդու այն կողմերից է, որ հնարավոր չէ 1-2 ամսում կամ 1-2 տարում բերել հասնել իդեալական վիճակի։ Դա պետք է նախադպրոցական շրջանից սկսվի, այսինքն մանկապարտեզներից պետք է մենք կարողանանք երեխաներին թե նրանց կենցաղը, թե նրանց հասարակության մեջ ինտեգրվելու կարողությունը եւ նրանց ֆիզիկական պատրաստությունը այդ հիմքերը պետքա դրվեն մանկապարտեզներից, այսինքն նախադպրոցական տարիքից։ Դե նկատի նաեւ պետք է դառնալ սովորական բան, կենսաձև լինի մարզվել, թեկուզ օրական 10 րոպե ենթադրենք, որից հետո դա 10 րոպեն կդառնա 15 րոպե, ինչպես հաց ենք ուտում, ջուր ենք խմում, այնպես էլ պիտի մարզվենք, որպեսզի ավելի ճկուն եւ առողջ լինենք։ Բայց մենք ծույլ ենք այդ առումով։ Մեր ազգը ծույլ է։
Ես նկատել եմ, որ շատ է հետաքրքրվածությունը։ Մենք շարունակ խոսում ենք, առողջ Տիգրանի, ապրելակերպ, չէ՞ խոսում այո։ ենք, բայց քանի մարդ կտեսնեք առավոտյան վազելիս փողոցներում։ Որտեղ։ Մեզ մոտ հենց ձեր Ես եթե դիմացը։ համեմատենք դա եվրոպական երկրների հետ, արդյոք քաղաքում կան հարմար տեղեր եւ այգիներ այդ մարզումները կամ քալքը անցկացնելու համար։ դա էլ է խնդիր, այո, բայց կան մարզակումներ, որտեղ եւս, ասենք, օրինակ իմ շրջապատում շատ քիչ են այն մարդիկ, ասում եմ, կգնամ, կսկսեմ մյուս ամսվա երկու շաբթից, բայց այդպես է Իմ շրջապատում շատ են սպորտով զբաղվող մարդիկ։ Դե յոգան դեռ սպորտ է։ Միայն յոգան սպորտ է, դու սխալ ես, լավ առողջ մարզավիճակի, միայն յոգան չի, սպորտզալ, մարզասրահ այցելողների թիվը բավականին մեծ է, եթե ուշադրություն դարձնեք, վատ չի։ Սպորտը ասոցիացվում է մրցակցության հետ, եթե չկա մրցակցություն, ուրեմն չկա սպորտ, խնդիրները շատ են, տեսեք, եթե մենք խոսում ենք մարզադահլիճների մասին, այստեղ երկրորդ ֆակտորը մենք պետք է հաշվի առնենք քաղաքացիների վճարողականության հարցը։ Դրա համար համենայն դեպս հանրային վայրերում մենք պետք է այդ պայմանները ապահովենք։ Ես ինքս Չինաստանում մի քանի անգամ մրցումների մասնակցելով տեսել եմ, որ հանրային այգիներում հենց ձեր ասած յոգան, շիացու, ասենք տարբեր, ասենք իր ազգային մարտարվեստների, ասենք, եւ կենսաթոշակային տարիքի անձինք ինչպես են, ասենք, մարզումները անցկացնում բացօթյա։ Ես կարծում եմ, որ դրան համար շատ քիչ միջոցներ են ավելի պետք, քան թե մեծ ջիմեր կազմակերպ սարքել, առանց այն քաղաքի, ասենք, այս ճարտարապետական արդեն այս խտությունը այդ հնարավորությունը չի տալիս մեզ, ավելի լավ է այգիներում, ասենք, նպաստավոր պայմաններ լինեն, վազքուղիներ լինեն, հեծանվային ամենաբարձրը երևի հեծանվայինն է, չէ՞, լանդշաֆտից ելնելով, որովհետեւ բայց հնարավոր է կազմակերպել, որովհետև կենտրոնը համենայն դեպս օրինակ Օղակաձև այգին բավականին, ասենք, տարածք ունի։ Ես Զեյթունում ապրելով, ուրեմն իմ ակումբն էլ գտնվում է Զեյթունում եւ տասնյակ տարիներ մեր բացօթյա մարզումները անց են կասել բուսաբանական այգում, բայց բավականին անմխիթար վիճակ է եւ հնարավոր է, ասենք, կազմակերպել եւ վազքուղիներ եւ հեծանվի համար, ասենք, ուղիներ եւ ժամանակակից, ասենք, ավելի այդ սքեյթբորդի ինչ որ հրապարակներ չմշտներ խոսվում է, չէ, ասում ենք բոլորս եթերներից, բոլորը ուզում են, ցանկանում են, բայց գիտակցության մեջ որպես այսպես ազգային մտածելակերպ սպորտը կարծես թե չի շտապում մուտք գործել։ Այդ Չինաստանի օրինակը բերեցիք, այնտեղ ես տեսանյութերում տեսնում եմ, թե ինչպես առավոտյան ժամը 7-ին բոլորով ազգովի դուրս են գալիս եւ սկսում են վազել կամ մարզվել փողոցում հենց։ Նրանց կանոնակարգն է օրվա կենցաղային մակարդակի մերն է պետք է հասնի, ցավոք, ասենք, հիմնականում սպորտով զբաղվում են այն մարդիկ, ովքեր որ մարզում են ակումբներում ինչ-որ արդյունքի համար։ Դա դեռևս հանրային, ասենք, նշանակություն շատ քիչ ունի եւ կարծում եմ, որ այդ տարիքային մենք այդ առանձնահատկությունները հաշվի առնելով մենք պետք է կարողանանք չի ասի ստիպել, բայց գոնե անընդհատ դրա մասին խոսալով մոտիվացնել մեր մեծահասակներին, որովհետև հենց այս համավարակի պայմաններում էլ մենք տեսնում ենք, որ օրգանիզմի իմունիտետը, դիմադրողականությունը բավականին մեծ նշանակություն ունի համավարակների ժամանակ։ Ցանկացած հիվանդության հիմքն է։ Այո, դրա համար կարծում եմ, որ պետք է հնարավորություն ստեղծվի, որ կենսաթոշակային տարիքի անձիկ նույնպես, ասենք, կարողանան հնարավորություն ունենան եւ մոտիվացված լինեն մասնակցել մարզումներին։ Կարևոր տարի էր ինստիտուտի համար 75-ամյակը եւ ես վստահ եմ, որ դեռ ամեն ինչ արժևում է ու փորձելու եք ամեն ինչ անել ուսանողների ուսանողական կյանքը ել ավելի հետաքրքիր եւ ուսանողակենտրոն, այո, հատկապես ինձ շատ գրավեց ծրագրի առաջին հատվածում, երբ դուք խոսեցիք սպորտային туриզմի մասին, շատ գրավեց այն առումով, որ նաեւ այսպես հատուկ կմասնագիտանան երիտասարդները եւ հետագայում կունենանք այդ ուղղությամբ լուրջ մասնագետներ։ Այ հետաքրքրվածությունը միանգամից շատ էր, թե այդուհանդերձ պետք էր որոշակի երկար ծանոթացնել երիտասարդներին հետ։ Բայց մենք էքստրիմ սիրում ենք։ Շուկան ուսումնասիրելով ենք, ճիշտ ասած, որոշել, որ նոր կրթական ծրագիր բացենք, այս 2 տարվա պետության զարգացման տենդենսների մեջ ակնառու էր туриզմի զարգացումը, բնականաբար մեր աշխարհ
գրական ռելիեֆը եւ դիրքը հաշվի առնելով շատ կարեւոր է այդ էկոտուրիզմը եւ քայլարշավային տուրիզմը, լեռնագնացություն, Սարեր, ձորեր, գետեր, եւ այս առումով ուրեմն շուկան ուսումնասիրելով մենք որոշեցինք, որ դրա նախաձեռնողը լինենք, որովհետեւ տուրիզմ ընդհանուր Հայաստանում կա, բայց հենց սպորտային տուրիզմով, այդ էքստրեմալ տուրիզմով ուրեմն չկան թողարկող բուհեր, եւ շուկան ուսումնասիրելով մենք կազմեցինք ծրագիր, ներկայացրեցինք նախարարությունը հավանության արժանացրեց, այժմ գտնվում ենք լիցենզավորման փուլում եւ կարծում եմ, որ արդեն 2021 թվականին մագիստրատուրայի կրթական ծրագրով մենք կունենանք ընդունելություն, որի արդյունքում արդեն շուկայում հիմնական խաղացողները կունենան այնպիսի պրոֆեսիոնալ մասնագետներ, որոնք կտիրապետեն օտար լեզուների, կունենան ֆիզիկական պատրաստվածություն, որոշակի պատմական գիտելիքներ կապված տեղանքների հետ, պատմամշակութային ուրեմն այդ օջախները, որպեսզի կարողանան նաև ուրեմն նորմալ ձևով ուրեմն մատուցեն, բնականաբար այսօրվա շուկայում հիմնականում տեսեք կան ուղեկցողներ, որոնք որ օտար լեզուների են տիրապետում, կան ուղեկցողներ, որոնք ֆիզիկապես պատրաստվեն եւ թանկ են նստում գործատուի համար։ Կան ուղեկցողներ, որ ոչինչի չեն տիրապետում, բայց ուղեկցում են։ Բնականաբար։ Հիմա մենք այդ ամբողջը ուզում ենք մեկտեղենք, որպեսզի գործատուի համար էլ ուրեմն հարմար լինի, այսինքն գործ ունենա մեկ ուղեկցողի հետ, որը որ եւ ֆիզիկապես պատրաստ կլինի եւ կտիրապետի լեզուների եւ նաեւ կունենա համապատասխան գիտելիքներ։ Մենք խոսեցինք բուհի առաքելությունից քիչ առաջ, այժմ կցանկանամ որպեսզի խոսենք բուհի գործունեության մեջ գիտական բաղադրիչի մասին, որքանով այն կարևոր եւ ինչ հիմքերի վրա է այն։ Գիտական խնդիրները ինչպես մեր բուհում, այնպես էլ Հայաստանի Հանրապետությունում բոլոր կրթական ուրեմն օջախներում պետք է ասեմ, որ ցավոք դեռևս բավարար մակարդակի չեն, որովհետև ըստ իս գիտությունը կտրված է կիրառելությունից, այսինքն կա առանձին գիտություն եւ կա առանձին տնտեսության մեջ կամ պետության մեջ մի բանը թղթի վրա գրված, մյուս բանը կիրառելը պրակտիկ։ Եվ իմ ռազմավարության մեջ է մտնում, որպեսզի մենք կարողանանք գիտությունը բերենք դեպի ավելի կիրառելի դաշտ, որպեսզի այդ գիտական նորարարությունները կարողանանք սպորտի մեջ, մեր ոլորտը սպորտն է, սպորտի մեջ ավելի կիրառելի դարձնենք։ Այս առումով մենք ունենք համապատասխան գիտական կենտրոն սպորտ կաբա կոչվում, որը համաշխարհային բանկի հետ միասին ուրեմն կրթական ծրագրով ուրեմն ներդրված է եւ արդեն իսկ հետազոտություններ են անցկացնում մի քանի ֆուտբոլային ակումբների հետ, հավաքականների հետ, որի արդյունքում արդեն պատրաստի ինֆորմացիա տրվում մարզիչներին, թե ինչպիսի աշխատանք, ինչպիսի ծանրաբեռնվածություն հետագայում կարող են ուրեմն տալ իրենց հավաքականի անդամներին։ Կարևորում ենք նաև բուհում մասնագիտական որակավորման խորհրդի բացումը, շնորհակալություն ենք հայտնում Բարձրագույն որակավորման կոմիտեին վստահության համար եւ պարտավորվածություն ենք զգում ամեն ինչ անել, որպեսզի այն գիտական թեզերը, որոնք կպաշտպանվեն մեր մասնագիտական խորհրդում, պատշաճ ձևով կքննվեն եւ միանշանակ արդար մոտեցում կցուցադրվի, այսինքն բուհը նաև իր վրա է վերցնում հետբուհական կրթության շարունակությունը։ Այո, միանշանակ մանկավարժական ոլորտում 75-ամյա պատմության մեջ մենք չենք ունեցել դրա ուրեմն հնարավորությունը եւ մեր մասնագետները իրենց գիտական աստիճանը պաշտպանել են կամ մանկավարժական համալսարանում կամ պետական համալսարանում։ Այստեղ կարող են հանգիստ շարունակել։ Այո, արդեն այս տարվանից մենք ունեցանք այդ հնարավորությունը եւ արդեն իսկ դիմել ենք նաեւ նախարարություն եւ քննարկման փուլը կարծես թե ավարտված է, երկու
ուղղություններով նույնպես հետբուհական ուրեմն կրթություն անցկացնելու հնարավորություն ունենք, խոսքը վերաբերվում է կենսաբանական գիտություններին, որովհետև մեր ուղղություններից մեկը դա ֆիզիկական վերականգնման, այսինքն կինեզիստներն են, կինեզոթերապիան է, որը բավականին զարգացած է մեր բուհում եւ հենց այս պատերազմի նաեւ ընթացքում մեր կինեզիստները, մեր ուսանողները բավականին վալանցորական ուրեմն աշխատանք կատարեցին եւ մինչեւ հիմա էլ կատարում են անգամ ինստիտուտում տրամադրեցի ես իրանց հնարավորություն, որպեսի այն զինվորները, որոնք արդեն հիվանդանոցից դուրս են գրվել, բայց դեռևս ունեն վերականգնման խնդիրներ, ինստիտուտը ուրեմն տրամադրեց միջոցներ, որպեսի մեր մասնագետները ուրեմն աշխատեն իրանց հետ եւ սպորտային հոգեբանություն, այս երկու ուղղությունով արդեն իսկ նախարարություն դիմել ենք եւ նախնական համաձայնությունը կա, որպեսի իրավունք ունենանք հետբուհական ուրեմն կրթություն անցկացնել, այսինքն հայցորդություն, ասպիրանտական կրթություն եւ կարծում եմ, որ նոր խթան սա կհանդիսանա սպորտի զարգացման գործում։ Հատկապես սպորտային հոգեբանությունը ինձ շատ հետաքրքրեց, շատ կարևոր գործընթաց է մարզիկի համար, կարծում եմ, ճիշտ հոգեբանական ճիշտ դիրքորոշմամբ միանշանակ հավասար ֆիզիկական եւ տեխնիկական պայմաններում շատ մեծ նշանակություն ունի հոգեբանական կայուն պատրաստությունը եւ իրավիճակը եւ ստեղ միանշանակ մեծ դեր ունի խաղալու նաեւ սպորտի հոգեբան մասնագիտությունը, որը որ Հայաստանում դեռևս զարգացման այն մակարդակում չի եւ կարծում եմ, որ այդ հնարավորությունը պետությունը որ վստահի մեզ, մենք անպայման կարդարացնենք։ Կարևորում եմ նաեւ սպորտի կառավարում եւ մարքեթինգ ուրեմն մասնագիտությունը, որովհետև այսօրվա շուկայական հարաբերություններում մենք պետք է դիտարկենք սպորտը նաև որպես բիզնես ոլորտ։ Այո, իհարկե։ Որովհետև մենք պետք է արդեն հասկանանք, որ սովետական միությունում չենք ապրում։ Եվ այս դիսբալանսը, որ ստեղծված է սպորտային համակարգի եւ պետության միջև, այդ անջրպետը գնալով խորանում է, որովհետև սովետական միությունը այլ տնտեսաիրավական պետություն էր, այսօրվա Հայաստանի Հանրապետությունը այլ տնտեսաիրավական կապիտալիստական երկիր է եւ սպորտային համակարգը ամբողջությամբ գտնվում է դեռևս սոցիալիստական ուրեմն համակարգում եւ մարզադպրոցների անմխիթար վիճակը, մեր մարզիկների ոչ լավ արդյունքները հենց կարծում եմ, որ դրա արդյունքում են եւ այս տարի մենք ֆրանսիական համալսարանի մասնագետների հետ պիլոտային ծրագիր ներկայացրեցինք եւ սպորտի մարքեթինգ եւ մենեջմենտ ամբիոնում ամբողջությամբ ուրեմն ռեֆորմ կատարվեց եւ հույսով եմ, որ այս ծրագիրը կարդարացնի իրեն եւ հետագայում մարզական ֆեդերացիաներում ինչպես նաեւ սպորտի նախարարության կամ տեղական ինքնակառավարման մարմիններում սպորտը համակարգող բաժիններում արդեն ավելի պրոֆեսիոնալ կառավարիչներ եւ մարքետոլոգներ կաշխատեն եւ մենք սպորտը եւ սպորտային հաջողությունները հնարավորություն կունենանք վաճառքի հանել եւ այդպիսով ոչ միայն մեր մարզիչները կարողանան դրույք ասածով վարձատրվեն, որը որ ծիծաղելի գումար է մոտավորապես 90,000 դրամ աշխատավարձով մեր մարզիչները այսօր աշխատում են եւ տալիս են Եվրոպայի մրցանակակիրներ, չեմպիոններ, կունենանք նաեւ արդեն այդ ակումբային ուրեմն նոր համակարգի ձևավորումը, որի արդյունքում բնականաբար եւ մարզիչները եւ մարզիկները ավելի մեծ գումարներ վաստակելու հնարավորություն կունենան։ Ոչ մասնագիտական, ոչ մարզական լեզվով ասած պրոդյուսերներ, որոնք կկարգավորեն այդ ամենը եւ կլուծեն բոլոր ֆինանսական հարցերը կարող են։ Իսկ փորձի փոխանակման առումով, որովհետեւ կարող ենք ասել, որ տարիների հետ համեմատած հնարավորություններն ավելի են ընդլայնվել, վերապատրաստման տեսանկյունից եմ ցանկանում, որպեսզի խոսենք թե դասախոսական կազմի եւ թե ուսանողների։ Անցած տարի մենք կարողացանք Ռուսաստանի մի շարք համալսարանների հետ ուրեմն պայմանավորության արդյունքում փորձի փոխանակում կատարել, իրանք եկան մեր մոտ, ցավոք սրտի 2020-ն էլ մենք պետք է գնայինք, բայց չստացվեց նորից համավարակի հետ կապված, միանշանակ ժամանակակից կրթությունում շատ կարևոր է այդ անդրազգային կրթության հասկացողությունը եւ մենք պետք է կարողանանք լայն հորիզոններ բացել զարգացած երկրների հետ,
որովհետև այն փորձի փոխանակումը եւ որ կարող է ձեռք բերել իրանց հետ շփումների ժամանակ, դա շատ կարեւոր է, իսկ սպորտի մանկավարության առումով հենց Ռուսաստանի Դաշնությունը բավականին առաջընթաց ունի եւ կարծում եմ, որ այս ասպարեզում շատ կարեւոր է համագործակցությունը ռուսաստանյան բուհերի հետ, ինչպես նաեւ կինեզոլոգիայի կամ սպորտի կառավարման, մարքեթինգի առումով մենք նաև հնարավորություն ունենք ուսումնասիրել, օրինակ ասենք կորեական կամ ճապոնիական փորձը բավականին հաջող է եւ իրանք կարողացել են այդ սովետական համակարգի եւ ամերիկյան համակարգի միքսը ստեղծել։ Ոսկե միջինն են գտել եւ այդ կառավարման մոդելը բավականին հաջողված է եւ ես մի քանի անգամ հանդիպումներում առաջարկել եմ ուսումնասիրել եւ գնալ այդ տարբերակով իրենք կարողանում են պետական միջոցները եւ հովանավորչությունը ուրեմն բերել իրար հետ սինթեզել եւ ստանալ բարձր արդյունքներ։ Օրինակ ամերիկյան մոդելում այդ ձև չի, Ամերիկայում սպորտը ամբողջությամբ բիզնես է եւ պետությունը շատ քիչ դերակատարություն ունի, բայց Չինաստան, Ռուսաստան, նախկին սովետական երկրներում ավելի շատ պետական աջակցությունով էր, իսկ մեր մոտ հիմա ստացվում է պետական աջակցությունը շատ ցածր տոկոսակազմում, բայց բիզնես ոլորտն էլ չկա, հովանավորություն չկա։ Դրա համար մեր վիճակը այդպես ծանր է։ Այսօր բուհին նաև այսօրվա դիմորդին բուհը նաև կարողանում է գրավել իր ունեցած վարկանիշով եւ ճանաչելիությամբ։ Այդ առումով ինչ քայլեր են արդեն իրականացվել, ես տեսնում եմ Facebook-ում բուհը նաև բավականին այսպես ակտիվ գործունեություն է ծավալում վիրտուալ հարթակում։ Միանշանակ իմ պաշտոնավարության ընթացքում կարևորագույն խնդիրները, որ լուծվեցին, դրանցից էին հանրային կապերը եւ տեղեկատվական տեխնոլոգիաների ներդրումը։ Այս երկու կարևոր ուղղություններով բուհը կարողացավ հանրային վստահություն ձեռք բերել եւ դրա արդյունքում մենք այս տարի ունեցանք աննախադեպ քանակի դիմորդներ, որը որ մենք գերազանցել էինք 2007 թվականին, այսինքն 13 տարի այս ցուցանիշը մենք չունեինք եւ դրա հիմնական գրավականը այդ հանրային վստահությունը դա մեր բուհի կատարած աշխատանքների նաեւ լուսաբանումներ եւ Facebook-յան էջ օրինակի համար ասեմ մեկ տարի 3 ամիս առաջ որ ես ընտրվեցի ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատար, ընդամենը ուներ 500 հետևորդ։ Այս պայդրությամբ մենք արդեն 7000 հետևորդ ունենք եւ ընդամենը մեկ տարի 3 ամսվա ընթացքում շատ կարևոր էր նաև այն ռեֆորմերը, որ իրականացվեց բուհում, մասնավորապես ընդունելության քննությունների կարգը, ամբողջությամբ, քանի որ մեր մոտ քննությունները հիմնականում գործնական քննություններ էին, մենք ներդրեցի ես վիդեո նկարահանման համակարգ եւ ամբողջությամբ ընդունելության քննությունները տեսաձայնագրվեց, որի արդյունքում մենք չունեցանք ոչ մի բողոքարկում եւ պետպատվերի սահմաններում ընդունվեցին միայն ու միայն արժանիները եւ կարեւոր էր նաեւ հանձնաժողովներում ընդունելության հանձնաժողովում ընդգրկել ոլորտի առաջատար մասնագետներին, որոնք որ մեր բուհի դասախոսական անձնակազմից չէին, մասնավորապես ֆեդերացիաների հավաքականի, ուրեմն ավագ մարզիչներին։ Փորձել եք որքան հնարավոր է արդարությունը այո, որը որ մեծ վստահություն տվեց մեր դիմորդներին եւ կարծում եմ, որ լավ մասնագետներ պատրաստելու գրավականներից մեկը դա մոտիվացված դիմորդ ունենալն է։ Այսինքն դիմորդ, որը որ գիտի ինչի համար է գալի բու սովորելու, կողմնորոշված, այո, ոչ թե ուղղակի մենակ դիպլոմի համար, այլ կողմնորոշված, որ ինքը ուզում է լավ մասնագետ դառնա։ Բնականաբար ճանապարհը այդքան հեշտ չի, որը որ մենք ворթեգրել ենք, որովհետև ունենք խնդիրներ եւ կրթական ծրագրերի հետ, եւ պրոֆեսիոնալ դասախոսական որակյալ մասնագետների հետ, բայց բուհը գնում է այն ճանապարհով, որ վերապատրաստման միջոցով մենք հնարավորություն շանս պետք է տանք մեր դասախոսական անձնակազմին ավելի կատարելագործվելու, ինտեգրվելու միջազգային կրթական ընտանիքին։ Կարևորը ցանկությունն է եւ կարծում եմ արդեն տեղից շարժվել է, այսպես կարող ենք ասել եւ հաջողություններ ենք մաղթում ձեզ։ Անելիքները շատ են եւ մեկ հաղորդման շրջանակներում անդրադառնալ բոլոր տեսանկյունից մոտենալ ֆիզիկական կուլտուրայի պետական ինստիտուտի գործունեությանը անհնար է, ես կարծում եմ մենք դեռ կունենանք բազում առիթներ խոսելու հաջողությունների մասին, իսկ մինչ այդ եւս մեկ անգամ շնորհավորում ենք 75-ի կապակցությամբ։
Շնորհակալ եմ հրավերի համար 75-ամյակի շրջանակներում նաև մենք համագործակցեցինք Հայաստանի Ագրարային համալսարանի հետ եւ որի արդյունքում համալսարանի ուսանողները, որոնք որ զբաղվում են գինեգործությամբ, մեր 75-ամյակի կապակցությամբ ուրեմն նվիրել էին Ագրարային համալսարանի արտադրած գինին, որը եւ խաղողն է արտադրվում եւ գինին է պատրաստվում Հայաստանում, թույլ տվեք այս առաջի հենց շիշը հանձնել ձեզ։ Հուսամ լավ առիթով կմպեք։ Շնորհակալ ենք։ Շնորհակալ ենք։ Աջակցություններ ենք մաղթում հանուն հայկական սպորտի զարգացման։ Եվս մեկ անգամ։ Շնորհակալություն։ Կեսօրնացներ ուղիղ եթերում կհանդիպենք։